Մեկ ապրում եմ Երկրում, որտեղ բնակարաններում խոհանոցի եւ զուգարանի մեջտեղում պատուհան կա։ Ողջույն, ես Արսենն եմ, եթերում Reality Comedy-ն է։ Կինը եւ նեղացած է պատրաստ է յուրաքանչյուր քայլի բացի ադեկվատությունից։ Աշոտ եւ Լարիսա, գնացինք։ Ի՞նչ է եղել, Լարի ջան, ինչի՞ համար է ջղայնած է։ Այաքի Երիկած է ջղայնածած լռես։ Մի հատ նորմալացա այս անգամ ինչ եմ արա, իրար վրա մի քիչ գոր գրան գնանք քնենք Լարիս։ Լարի ջան, կարող է ջղայնածել ես, որ այս անգամ էլ են սարկածը ճաշը ոչ վերջ կերա, որ ամանը լռի մաքուր ունի, որ կնիկը ստիրուն լինի։ Աջի դե 17 տարի է դե անում ենք չի աշխատում էլի Լարիս դե։ Լարիս, կարող է ջղայնացել ես, որ Viber-ով փակ համարից մորդ գրում եմ, մի հատ որ խնդրեմ այդ ջրաչափի թվերը կնկարեք ուղարկեք, ինքդ էլ ուղարկում ա։ Աջի դե պարապենք զբաղվում ենք էլի հիմա։ Լարի ջան, կարող է ջղայնացել ես, որ այն ոսկեղենը տարա գրավ դրեցի մենակով թռա Եգիպտոս հանգստացա եկա, աջի դե հիմա բաներ անցավ գնաց էլի։ Աջի լարի դե նորմալ ասա ինչ եմ արել, բայ։ Իհա 5 րոպե առաջ դրիվ նորմալ էր, մի հատ զիբիլ տարա թափեցի եկա սենց եղան։ Աշոտ, այդ որ զիբիլը տենց տարար թափեցիր, այդ արանքում ոչ մի բան չի եղել։ Լարի, սրա է, տես այ աղջիկ։ Այ մի ճամպից գտել էի, պալյուբոմ ու գետ կիսվելու է աղջիկը։ Լսի, ինձ այդ 300 դրամը պետք չի։ Աշոտ, հարց է, դի փողի մեջ չի։ Ես պատուանից լավ եմ տեսա դու ինչ ես անում։ Տարարես զիբիլը թափելու, այն մեր վերևի հարևան Ռուզանը ցենց կանգնած էր, նայեցի չանեց սկսեցի թուլ ցնել հետը խոսար, այս Ռուզանը մի քիչ ցենց ժպտաց, անես թուլացավ զիբիլը թափելու տեղը քեզ է իր այայա թափում։ Գալիս չես ամաճում։ Պրոստ ասի այդ աղջկան օգնեմ իրա զիբիլն է տարա թափեց, ի՞նչ պատմություն է ցարկում։ Աշոտ, հաստատ ձեր մեջ ինչ-որ մի բան կա։ Հա, Ռուզան գժվա թուփ, Լարիս գժվա։ Հա, այսօր մեկ վաղ երկու արդեն Ռուզան։ Ինչ կա ձեր մեջ, Աշոտ։ Լարիս, Ռուզանը ամուսնացած կնիկ հայ աղջիկ, բաց է նրա մարդը գնդապետ, այստեղ ի՞նչ գործ ունի։ Այսինքն որ իրա մարդը գնդապետ չլինել, դավաճանելու էլի ձ Աշոտ։ Ճիշտ ասա, ի՞նչ կա ձեր մեջ։ Հայ աղջիկ, գժվա սիր, բայ, արի գնանք քնենք, վերջացա ամոթը, Լարիս։ Ես քո այդ ոչ մի տեղ չեմ գալու։ Այսօրվանից դու ձիվարին ես քնելու։ Լարիս, ձենդ Լասար Աշոտ ջան, ինչո՞ս Արուխանյան ջան։ Արաս այսօրվանից դիվանին ես կնելու։ Չգիտի որ ստաժով ծագված տղամարդու համար դիվանին կնել է դի երազան կա։ Գիտես ինչի։ Ինչի՞։ Դա որտեվ սառնարան մոտիկ այ տղա։ Օպա։ Opa. Աշոտ, նկատել ես, այս ատմարտինայի պահպակի իշքան սառնա, բայց իմ հետ ավելի ջերմական Լարիս այդ տղա։ Համդա ո՞վ։ Բտենում ես ինչեր ալնում, որ իմ հետ չես գնում կնելու Լարիս։ Դուրնեցեցում Աշոտ։ Դուրնեցեցում գնա բաց է, աղջի, աննորմալ է։ Աշոտ, բալկոնի դուրնեցեցում։ Ո՞ս բալկոնի դուրնեցեցում։ Աշոտան։ Լարիս դնա։ Աշոտ, դուք բարի կամ դեր կանեն բալկոն։ Լարիս դնա։ Լարիս։ Հետո էլ ինձ ես անդնեմ, աղջի։ Էս կարող ես քո բալկոնից չեմ թումբանով տղամարդկանց անում, հա։ Աշոտ, գզվել ես։ Դու եկար դուրը բացեցիդ, որ ինքը մեր բալկոնից ներս մտավ։ Ես հեսա ամեն ինչ կպարզեմ։ Ռոբոտ աղա, ես ի՞նչ կա քշերի իրեքինին բալկոնում թումբան մայկով կայնած ես, հա։ Աշոտ ջան, Լարիս ջան, ես պետք է օգնեք։ Արա Լարիս ջոգում ես, ժամանակին մարդիկ օրը ցերեկով գալի դուրը ծեծում էին, մատաղի փող էին ավակում, աղջի, մենք է տալի օգնում ենք, հա, մի քշերի իրեքին թումբանով գալի բալկոնից մտնում, ասում են օգնի։ Այդ TikTok-ը ես ազգը լրի փչացրեց։ Աշոտ, ես աչքից հասկանում եմ, ստե ինչ ա եղե։ Այդ տղա Ռուբ է։ Ես դու աչքից մեր գնդապետի կնոջ հետ զորավարություններ անելուց ես եղե։ Գնդապետը
Մտելատուն չեք հասցրեք կրակային դիրք ընդունեք, հա? Ինչ մեղքս թաքցնեմ, Լարիսա քույրիկ հենց տենց է եղել է։ Արա, Լարիս, ես քո ռազմետք եմ, բեսամ աշխատում եմ, գիտես, այդ դու ո՞նց էդ ջոգիր աղջի։ Ասոտ ջան, ես ընդհանրապես լոգիկա է, եթե մեր տակի հարևան Ռուբենը, մեր վերևի հարևան Ռուզանի տնից, թումբանով իշլումա մեր բալկոն, ուրեմն հաստատ մի բան են չի։ Արա, ճիշտ ասա։ Յուխուն է։ Արա, Ռուբո, բայց ո՞նց էդ լավ որ աղբերելը պատմի։ Ասոտ ջան, ես էլ չհասկացա, մի անգամ տարազիվիլը թափելու, ընդեղ Ռուզանին հանդիպեցի ու տտենց էլ, ինչ ասեմ, չգիտեմ։ Ես մենակի մեռնելու օրը, չգիտեմ, այդ կռիսը պաստորեն իրա որսը Զիբիլի մոտ է, հա, անում։ Հարևաններ ջան, խնդրում եմ էլի, կնոջս չասեք, մեկ հիմա շալվար տվեք, իշնեմ տուն։ Ոյ, մի րոպե։ Նայո, աղջի։ Գնդապետնա։ Ոյ, Ռուբո, աշկիս կամիս ավատել արի զորապեր։ Խնդրում եմ էլի, մի բան արեք, ինձ օգնեք։ Ռուբեն ջան, հա, խնդրում եմ մեզ այդ նման հարցերի մեջ մի խառնի, մենք ես հետո կիսաբաց լուսամուտով կնայենք։ Աշոտ ջան, խնդրում եմ, հենց մա ինձ օգնեք, այն պարտքդ կջրենք։ Ի՞նչ պարտք։ Աշի կատա կանում, ի՞նչ պարտք, Ռուբո, անկապ բաներ ես խոսում։ Այն պարտքը, Լարիս ջան, որ եկավ, ասես Ռուբո ջան, կարող եմ ոտդ փողելի գնամ Դուբայ։ Մենակ։ Մենակ Աշոտ, էլի Աշոտ։ Էլ Լարիս, դե թարգի է, չիլնի գնա։ Խնդրում, եթե հիմա ինձ չօգնեք, ձեր տան գետի վրա իմ հատակագիծն են գծելու կավիճով, օգնեք էլի։ Լարիս, լավ, բացես այն բանկը, մտածենք։ Հարևաններ։ Բարև ձեզ։ Լավ բան չի էլ։ Նոր մտատուն կնգաս մեկի հետ բռնեցրի։ Էնը չհասցրի տնամովա, փախա։ Բալկոնից թռավ ներքև։ Ասեմ, կարող է ձեր բալկոնը անգետի։ Է, չէ այ գնդապետ ջան, բայց այս բաները ես քե շուտ կասե։ Բայց ո՞վ է։ Էսի բաննա։ Լարիսի սիրածնա։ Ոչ Լարիսի սիրածնա։ Ոնց Լարիսի սիրածնա։ Ոնց թե իմ սիրածնա։ Հենա բեր սրան է խպեմ։ Է, լավ էլի այ գնդապետ ջան, իմ կնգա սիրածնա ես խպեմ, ախպեր։ Դեմից իրանք խպեմ։ Հետո Լարիսին խփեմ, հետո ես զենքը կդնեմ տակից, որ ինձ խփեմ, այն էլ չեմ կարանա խփեմ։ Այդքի՞ չես կարանա քեզ խփես, որ։ Որտե՞ղ պատրոնները պրծած կլինի, աղջիկ, ես մի պատրոնով բան չի ասի, պետք է ցելի մագազինը դադրեմ վրեդ։ Չես մոռանա։ Աշոտ, նա դու կողնորը չի երբում ես խփում, ես տենամ այդ ուր գնացա։ Հա, հա, հա։ Արա։ Դու գժվել ես դու Աշոտ ջան։ Ասում ես Ռուբերը իմ սիրածնա։ Աղջիկ, ասա իմ սիրածնա, չեր հավատացեց։ Ես ապրեք շատ հարևաններ ջան, դուք ինձ փրկեցիք, Աշոտ ջան, այն պարտքը ջրում ենք, դաժե մի բանը ես եմ պարտ։ Բայ ավո, չի Ռուբեն ջան, հիմա մի հարևան մարդ ես, այ ախպեր, իմ բալկոնի դուռը միշտ բաց է քո առաջ, հա, որ ես ընդունը չելա Լարիսաս տուննա, հերք ու գործը արա հանգիստ։ Սա ախպեր, ես արի մաս պաշեմ, ես գնամ։ Արա, սա հարևանների վրա աշկես դրե, գնա Ռուբո։ Լարիս ջան, կարողա մարդուս տեսած լնես Ռուբո։ Իա Ռուբո, ըստեղ ես։ Ես ինչ եք անում։ Բան ենք անում, հարևաններով ավակվել ենք, Հայաստանի առաջնության խաղերն էինք ուզում նայել ֆուտբոլի։ Սկսում ադստեք։ Բայց Լարիս ինչ է համարյա գիշերանոցով։ Դե ասում եմ, Հայաստանի առաջնության խաղերն էինք նայում, անեց են կամ քունը տանում, ասում ես գնաս քնես, հա։ Բայց ստեղ ինչի ա զենք դրած։ Զենքը։ Բանը, դե ասում եմ, Հայաստանի առաջնության խաղերն ենք նայում, այլ չեն խաղում, ուզում ես զենքը տնես, գլխիցդ կրակես, չտենաս, հա։ Բայ Ռուբոն, Ռուբոն, հլը կանգնի, ես ի՞նչ թումբանով ու մայկայով, հա։ Դե, ասում եմ, Հայաստանի առաջնության խաղերն ենք նայում, ես թմերից մեկի ֆորմ են, ամարդն է բալետ արում, քո մարդն է ինձ զարցնում։ Աշոտ, նայ, Ռուզանի սիրածի շալվարն եմ գտել։ Ես Լարիսի սիրածին հլը չես խփե։ Այսինքն Ռուբոն Լարիսի սիրածն է։ Լարիսը ուզում է մարդուս ձեռիցս տանի։ Լարիս, ես հենց հիմա կսպանեմ։ Աստված ջան, օգնի Լարիսիս փրկեմ, էլի ցավը տանեմ, որ խփեն, ես մենակ կմնամ։ Խոսք եմ տալի, որ օգնես էլ պարկած YouTube-ում չեմ գրելու, ով կա 24 թվին նայող։ Խոսք եմ տալի, պազենտի լամպուշկիկը չեմ հանի տանեմ մեր տու։ Խոսք եմ տալի, էլ պազենտի դռների վրա այդ բուկլետերից չեմ կպցնի, Աստված ջան, օգնի էլի շատ եմ քեզ խնդրում։ Ռուբո։ Ոյ, հնա կայնի։
Ես քո բռնավ եմ, չի՞։ Այսինքն ես քո շալվանն ա։ Փաստորեն դու ես կնգածես սիրածը։ Այսքան ռոպա դու Ռուզանի հետ ես ինձ դավաճանում, ես Ռուզանին կսպանեմ։ Ես քեզի կսպանեմ, հա, արիստեն։ Արիստեն, հա։ Բայլին, արիստեն։ Վայ, Աշոտ, ապրես, իմ Աշոտ, ճիշտ է, դու տեխնիկայի կառուպկեքը երբեք զիբիլը չես թափում։ Լալիս, դե սովորություն, աղջի։ Թաքուն առանց ինձ գնում ես հանգստանալու։ Լալիս, դե սովորություն, աղջի։ Մենակով գնում ես կինո Ռասիա, կինո նայելու։ Լալիս, դե սովորություն, աղջի։ Բայց դե մեկա դու իմ… Աշոտ, էդի լրի Սպայդերմենն էր։ Իմ էլ թռավ Դենի շենքի բալկոն։ Ոնց որա։ Լվացքը տարջի։ Լվացքը սարջի։ Աշոտ, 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 Լվացքը չի տեղա։